Հարգելի սիրելի հայ հնակիցներ, ցավացում եմ պատերազմում զոհված ծնողներին, հարազատներին, բարեկամներին, ցավում եմ արտահայտում կորցրածի համար։ Այսօր ամբողջ աշխարհի հայությունը ողկում է, ցավում է կատարվածի համար։ Հարգելի սիրելի հայ հնակիցներ, ես ձեզ հետ ուզում եմ լինել անկեղծ, իրականություն ասել։ Երբեք չի եղել, որ ես ստեմ, իմ ժողովրդին խաբեմ, այսօրվա կառավարության պես, որ սկսած օրվանից 2.5 տարի միայն խաբել եմ, միայն ստել են ժողովրդին, բոլոր իրենց կատարած գործունեությունը ձախողել են, բոլոր բարեկամական կապերը շեղել են, ոչ մի բարեկամական կապ չի մնացել։ Առաջին օրը դուք կհիշեք, հունիսի 5-ին, երբ ես ելույթ ունեցա, ներկայացեցի մեր երկրի առաջացած արջև ծառացած խնդիրները, պրոբլեմները, սոցիալական, տնտեսական, քաղաքական, համաճարակ եւ արծա, երևի բոլորդ հիշում եք, որ ասեցի ունենք 3-4 ամիս ժամանակ, դա եղել է հունիսի 5-ին, պատերազմը սկսել է սեպտեմբերին, եւ այդ ժամանակ ինձ դրսնելու համար քաղաքական հետադնումներ սկսեցին, ինձ ձերբակալեցին, ձերբակալման օրը ես հայտարարեցի, որ ինձ ձերբակալելով էլ երկրի խնդիրը չես լուծելու, ժողովրդի վիճակը չես բարելավել, համաճարակը չես բուժելու, Արցախի խնդիրը չես լուծելու, եւ նրանք մտածված տարան, այո, այսպիսի կորուստի, եւ բոլորդ էլ գիտեք, այո, 4 ամիս առաջ հնարավոր էր դադարեցնել պատերազմը, չլներ, անհնարի ոչինչ չկա, բայց ոչ մի բան չձեռնարկեցին, եւ մտածված տարան դրան, Արցախ ուղման այդ պատերազմին, այդ կորուստներին, ես ասել եմ, որ նրանք չեն տիրապետում, նրանք ի վիճակի չեն կազմակերպելու իրենց անցած ճանապարհը, փորձը, երիտասարդ, ինքնավստահ, անարդյուն, բոլորը ձախողել են, եւ ձախողելու արդյունքը նորից եմ ասում, 4 ամիս, արդեն այսօր 7 ամիս է, 7 ամիս առաջ ես իրենց տեղեկացրել եմ, տեսնելով, շփվելով, ուսումնասիրելով ժողովրդի վիճակը, տնտեսության վիճակը, մեր բարեկամական երկրների վերաբերյալ հարաբերությունը մեր անդր, որը ոչ մի քայլ չկատարեցին, եւ այսպեսի պատերազմը սկսեց, այսպեսի ձախումներ, անհաջողություններ, զոհեր, կորածներ, գերիներ։ Այսօրվա վիճակը, սիրելի ժողովուրդ, նույնն է Հայաստանի ճակատագիրը, եթե նրանք մնան, նույն ճակատագիրն են արժանանալու։ Ամեն ինչ մեռած է, քանդված է, տնտեսություն չկա, կառավարություն չկա, ռեկավարություն չկա, դուք այսօր տեսնում եք ինչ է կատարվում, մարդիկ անտեր են, գյուղացը գյուղապետը գյուղացի է մանգալի, որ սահմանը պահեն, Սյունիքի քաղաքապետը քաղաքացի է մանգալի, որ սահմանը պահեն, նրանք անտեր են, չգիտեն ինչ անեն, որ այսօրվա վիճակում ամբողջ Սյունիքը ժողովուրդ ուզում է դադարվի, գյուղերը անտեր թողեն, այսօր չենք էլ ղեկավարում, չեն տիրապետում, չեն պատկերացնում, այսօր զոհված, ազատ զոհված զինվորների, անհատ կորածների ծնողների հետ ու խաբում են, սուտ են ասում, ժամանակ են ձգում, որ կարողանան սարացնել իրավիճակը, բայց չեն հասկանում, որ արյունը չի սառում, արյունը չի մոռացվում, արյունը ջուր չի դառնում, այս բոլորի մեղավորը իրանք են, վարչապետը, որը պետք է ժամ առաջ, վայրկյան առաջ հրաժարական տա, այսօր աշխարհում եք, ոչ մեկը չի ուզում աշխատի, ոչ մի քայլ չի կատարում, ոչ մի քայլ չի կարող կատարել, վարկյան շուտի հրաժարականը, դա օգուտ է երկրին, ժողովրդին, պետությանը, տնտեսությանը, այսօր օրը ավիրվում է, քանդվում է, ժողովրդ, հիշեք, որ ասում են գալու է ժամանակը, որ մարդից կանց գումարը չի բավարարվելու, հաց գնելու համար, այսօր այդ ժամանակը գալիս է, դրամը արժե զրկվում է, բայց ժողովրդի թոշակրու նպաստը նույնն է, ամեն ինչ թանկանում է, մարդիկ չեն կարողանալու, ինչքան շուտ հեռանան, այնքան ավելի շուտ է հարցերը լուծվելու, այնքան մենք պետք է նոր սկսենք կազմակերպել այդ վիճակից դուրս գալու համար, մեծ խնդիրներ ունենք, մեծ խնդիրներ կարգավորելու, սոցիալական, տնտեսական, քաղաքական հարցերում, այսօր ամենակարևորը ես նորից եմ ասում, անմիջապես իրենց հեռանալն է, վարկյան շուտ հաղորդ է երկրին և ժողովրդին, ես շատ բան ունեմ ձեզ ասելու, սիրելի ժողովուրդ, խնդիրներն ու խնդիրները, դրանց լուծումները, այսօր սկո օր է, և դրանով ուզում եմ սահմանափակել, Աստված պահպան մեր բոլորին, շնորհակալություն։